Հունաստանում հրդեհը կուլ է տվել 90,000 հեկտար բնակելի ու խոտածածկ տարածք, անտուն են մնացել հազարավոր ընտանիքներ։ Կրակի թեժ կետերից հեռու մարդիկ մտազբաղ են, բայց հիմնականում ապրում են բնականոն կյանքով։ Աթենքում ապրող մեր հայրենակիցը պատմում է, որ մայրաքաղաքում կրակի մասին մոռանալ չի թողնում ծուխը, քաղաքում խուճապ չկա, բայց երկինքը ծխի մեջ է։ Կենտրոնից քիչ հեռու, այստեղ կյանքը ընթանում է իր բնականոն հունով, չնայած նրան, որ այստեղ հրդեհները շարունակվում են, հրդեհի օջախ չհանդիսացող թաղամասերում չկա տագնապ և կյանքը ընթանում է բնականոն հունով։ Բազում քաղաքացիներ կամավորության սկզբունքով մասնակցում են հրշեջ աշխատանքների, մտահոգ են միայն այն քաղաքացիները, որոնք հրդեհի հետևանքով փոխել են իրենց տունը, այսինքն այրվել է նրանց տունը, և ակնկալում են որոշակի փոխհատուցում պետության կողմից։ Մարդկանց զայրույթը օր-օրի է սաստկանում, հույները դժգոհ են կառավարությունից, որ կրակի դեմ պայքարը ձախողել է իշխանությունը, անգամ երկրի երկրորդ դեմքն է խոստովանել։ Վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը ներողություն է խնդրել ժողովրդից սխալների համար։ Մենք անում ենք հնարավորը, սակայն որոշ դեպքերում դա բավարար չէ։ Ես լիովին հասկանում եմ մեր քաղաքացիների ցավը։ Նրանք տեսնում են, թե ինչպես է իրենց ունեցվածքն այրվում։ Հունաստանի հարցերով փորձագետ Անահիտ Նալբանդյանի խոսքով Աթենքը արդեն մոտ 500 միլիոն եվրոյի վնաս է կրել։ Իհարկե տնտեսական հետևանքները ահռելի են, ինչպես գնահատում է Հունաստանի կառավարությունը, այն կազմում է մոտ 500 միլիոն եվրո, և թերևս այդքան էլ նախատեսված է որպես օգնություն դրամատրել հուն ժողովրդին։ Եվ պետք է նշել, որ բացի տնտեսական հետևանքներից, իհարկե նման երևույթներ ունենում են անշուշտ նաև քաղաքական հետևանքներ։ Փորձագետի խոսքով իշխանությունը հետաքննություն է սկսել պարզելու հրդեհի իրական պատճառը, չի բացառվում պարզվի, որ չարագործներն են կրակի տվել երկիրը։ Արդեն մի քանի օր է պաշտոնական Աթենքը դիմում է աշխարհին օգնության խնդրանքով, ավելի քան 20 երկիր է ձեռք մեկնել, անգամ ոխերիմ հարևան Թուրքիան խոստացել է երկու հրշեջ ինքնաթիռ ուղարկել Հունաստան։ Երբ մենք մոտ լինենք ճգնաժամի հաղթահարմանը, հնարավոր է աջակցենք Հունաստանին, քննարկում ենք նրանց դիմում խնդրանքը։ Հունաստանում հրդեհի ամենաթեժ օջախը այս պահին էլ մնում է Էվիա կղզին, եղած փրկարարների ու տեխնիկայի մեծ մասը հենց այստեղ է կենտրոնացված։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։